Միասին ամփոփում ենք շաբաթը, եթերում օր կիրակին է, բարի երեկո։ Նախագահ Բակո Սահակյանը երեկ այցելել է հարավային հատվածում տեղակայված մի շարք զորամասեր, ծանոթացել զինծառայողների ծառայության ընթացքին և կենցաղային պայմաններին։ Նախագահը Հանրապետության հարավային թևում անցկացրել է ընդլայնված խորհրդակցություն այնտեղ իրականացվող և նախատեսվող ծրագրերի շուրջ։ Երկրի ղեկավարը կարևորել է հարավային հատվածում իրականացվող ռազմավարական ծրագրերը ողջ Հանրապետության համար և կոնկրետ հազարականներ տվել շահագրգիր մարմինների ղեկավարներին աշխատանքների պատշաճ իրականացման ուղղությամբ։ Նախագահի մեխակավանի փոքրիկ բնակիչները դիմավորել են բարձր տրամադրությամբ, և դա ամենևին էլ կապված չէր առաջիկա արձակուրդների հետ, իսկ մեծեր նավանի զարգացման իրենց առաջարկներով։ Առաջին հորիզոնականում երեխաների զբաղվածության հարցն է, նրանց թիվը տարեց տարի միայն ավելանում է։ Բակո Սահակյանը խոստանում է այդ հարցը հաճույքով լուծել։ Սպայական անձնակազմի համար 16 բնակարանանոց ևս մեկ շենք արդեն պատրաստ է շահագործման։ Երկրի հարավային սահմանների պաշտպաններն ունենալու են լավագույն պայմանները ծառայելու, ընտանիք պահելու, երեխաներ կրթելու ու դաստիարակելու համար։ Բնակավայրի զարգացման հնգամիա համալիր ծրագիր է մշակվում։ Նախագիծը պատրաստում են Շուշիի տեխնոլոգիական համալսարանի մասնագիտական խմբերը։ Առաջիկա 3 ամսվա ընթացքում արդեն կունենանք մեր նախագծային աշխատանքները, ավարտին կմոտեցնենք, ըստ այդմ արդեն պարզ կլինի այն ճանապարհային քարտեզը, որի միջոցով քայլ առ քայլ այդ բնակավայրերը նոր շունչ կհաղորդենք, զարգացնենք և նոր հնարավորություն նաև կստեղծենք այն մարդկանց համար, ովքեր եթե ոչ այսօր, ապա վաղը որոշում են գահացնելու, ապրելու հենց այդ բնակավայրերում։ Նոր շնչով է նոր տարին դիմավորելու Հանրապետության ամենաերիտասարդ բնակավայրերից մեկը՝ Արաքսավանը։ Երբեմնի ծաղկուն հովտի վերակենդանացման, ազատագրված հողերի մշակման ու բերքարադաշտերի և այգիների վերացման ուղղությամբ զգալի աշխատանքներ արդեն կատարվել են։ Արաքսի հովտի գյուղատնտեսական ներուժն անգերազանցել է գնահատում գյուղնախարարը։ Մինչև այգիները հիմնադրելու ժամկետը լրանալը որքան պատրաստ տարածք լինի, մենք աջակցելու ենք տնկիների տրամադրելու և նաև հետագայում տարվա մեջ կաթիլային համակարգ տեղադրելու հարցում։ Արաքսի հովտի զարգացման հայեցակարգը նոր թափ է ստացել վերջերս։ Օրեր առաջ հայտարարված այգեգործության զարգացման ծրագրի համար արդեն ավելի քան 20 հայտ է ներկայացվել։ Շրջվարչակազմի ղեկավար Իվան Ավանեսյանը հպարտությամբ ասում է, որ բոլորն էլ երիտասարդ են ու բոլորն էլ Հադրութի շրջանից։ Նախագահն էլ հույսով ավելացնում է. Եվ դա պիտի գնահատեցնի Ստեփանակերտ, օրինակ ես շատ ցանկանայի, որ Երևանի և Ստեփանակերտի բնակիչների մի մասը այդ որոշումը ունենան և այստեղ զբաղվեն այգեգործությամբ։ Արաքսավանում կազմակերպված խորհրդակցությանը ներկային ազգային ժողովի համարյա բոլոր պատգամավորները։ Նախագահ Սահակյանի 2 օր առաջ առած հրավերն ընդունել են պատրաստակամությամբ, նույն կերպ էլ աջակցելու են այդ ձեռնարկին ու դրա հաջող իրագործմանը։ Անհրաժեշտ է լինել այս հատվածում մեկ անգամ, որպեսզի մենք պատկերացնենք, ինչ ծավալի աշխատանքներ պիտի այստեղ իրականացնենք, և այնինչ անելու ենք ձեզ հետ միասին, միանշանակ կտրուկ բարձրացնելու է մեր երկրի անվտանգության աստիճանը։ Նոր բնակիչների և նոր ծրագրերի ամենաշատ արաքսավանցիներն են սպասում։ Նրանք պարզապես հող չեն մշակում այստեղ, այսօր նրանք արդեն զինվոր ունեն սահմանին։ Յուրաքանչյուրն իր ամենօրյա տքնաջան աշխատանքով ավելի է մեզ մոտեցնում մայր Արաքսին, համահայկական եղձերին ու նպատակներին։ Ծովինար Բարխուդարյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Արցախի խորհրդարանն այս շաբաթ ընդունեց գալիք տարվա պետական բյուջեի մասին օրենքը։ Խորհրդարանական քննարկումների ընթացքում նախապես հայտարարված թվերը որոշակի փոփոխության են ենթարկվել։ Եկամուտների մասով պետական բյուջեն կկազմի 96 միլիարդ 428 միլիոն դրամ, ծախսերի մասով 101 միլիարդ 538 միլիոն դրամից քիչ ավելի։ Դեֆիցիտը 5 միլիարդ 110 միլիոն դրամ է։ Խորհրդարանի նիստի մասնակցել են կառավարության անդամները՝ նախագահ Բակո Սահակյանի գլխավորությամբ։ Ազգային ժողով շարունակեց դեկտեմբերի 14-ին ընդմիջված պետական բյուջեի նախագծի քննարկումները։ Անցած ժամանակական ընթացքում 32 գրավոր առաջարկ է ուղարկվել Հանրապետության նախագահին 4 միլիարդ 800 միլիոն դրամ ընդհանուր արժեքով։ Կրկնվող առաջարկներից էր մարտական խաչ առաջին և երկրորդ աստիճանի ասպետների ընտանիքներին ամենամսյա դրամական օգնության տրամադրման առաջարկը։ Առաջարկներից 24-ը շարժում 88-ին են պատկանում, դրանց վերաբերյալ կառավարությունը կարծիք հայտնել էր նախկին ամփոփաթերթիկով։ Ասաց
ֆինանսների նախարար Գրիգորի Մարտիրոսյանը։ Այսօր խորհրդարանի նիստում ֆինանսների նախարարը ներկայացրեց բյուջեի նախագծի լրամշակված տարբերակը։ Ըստ որի, մի շարք եկամտային ու ծախսային հոդվածներում փոփոխություններ են կատարվել։ Եկամուտների մասով ճշտվել են կանխատեսումները ավելացված արժեքի հարկի մասով։ Ավելացվել է մոտ 400 միլիոն դրամ, 34 միլիոն դրամով ավելացել է միջպետական վարկի գումարը։ Ավելի շատ են փոփոխությունները ծախսային հոդվածներում։ Գործադիրը արձագանքել է պատգամավորների առաջարկներին։ Մասնավորապես 29 միլիոն դրամ ուղղվելու է Արցախյան տնտեսական ձեռքբերումների քարոզմանը, 5 միլիոն դրամ լրացուցիչ կրթության բարեփոխումներին է հատկացվելու, 21 միլիոն դրամ Սոսե մանկապարտեզի աշխատակիցների աշխատավարձերի վճարմանը, 10 միլիոն դրամով ավելանալու են դպրոցական լաբորատորիաների ձեռքբերման ծախսերը։ 80 միլիոն դրամով ավելացել է սոցիալական պաշտպանության բաժնի ամենամսյա դրամական օգնություններ և պարգևավճարներ ծրագիրը, մարտական խաչ առաջին և երկրորդ աստիճանի շքանշաններով պարգևատրված անձանց ընտանիքներին ամենամսյա դրամական օգնության տրամադրման համար։ 1 միլիարդ դրամով ավելացել են կապիտալ ներդրումները, 94 միլիոն դրամ նախատեսվել է Ստեփանակերտի մշակույթի և երիտասարդության պալատի սարքավորումների համար։ Այս փոփոխությունները կատարվել են կառավարության նախաձեռնությամբ։ Պետական բյուջեի լրամշակված տարբերակից այնուամենայնիվ ոչ բոլոր քաղաքական ուժերն են գոհ։ Ընդ որում նրանք ընդգծում են, որ դժգոհությունը ոչ թե առանձին ծրագրերի պատճառով է, այլ ընդհանուր քաղաքականության։ Ազգային վերածնունդից Հայկ Խանոմյանի կարծիքով պետական բյուջեի մուտքերի կեսն իսկ չափահովող տնտեսությամբ երկրում անթույլատրելի է պետական ուռճացված ապարատը։ Ազգային վերածնունդ կուսակցության տեսակետն այս հարցում միանշանակ է։ Մենք պետք է գնանք ուռճացված պետական համակարգի կրճատմանը։ Մենք պետք է լավագույն լուծումները գտնենք կրթության ոլորտի համար և ազատված գումարները հարկային արտոնությունների տեսքով ներդնենք տնտեսության զարգացման, մասնավորապես արտադրության զարգացման մեջ։ Ես հասկանում եմ, որ կառավարության համար դժվար է մեծածավալ կրճատումների գնալ, սակայն վերջին տարիներին ես ընդհանրապես ցանկություն չեմ տեսնում օպտիմալիզացիայի գնալու։ Կառավարության կողմից հենց այս կամքի բացակայությունն է պատճառը, որի համար ես դեմ եմ քվեարկելու բյուջեի 2018-ի նախագծին։ Բյուջեի նախագծին դեմ քվեարկելու մասին հայտարարեցին նաև շարժում 88 խմբակցության անդամները։ Խմբակցության ղեկավար Էդուարդ Հաղաբեկյանը մի շարք մտահոգություններ ունի. պետական պահուստի ստեղծման համար միջոցների չափի, ավելի ճիշտ դրա անհայտության, կրթության պետական ծրագրի բացակայության, ծախսերի արդյունավետության անվերահսկելիության, ինչպես նաև բյուջեի քննարկումների ընթացակարգի վերաբերյալ։ Պատգամավորը նաև կարծում է, որ 2018 թվականի պետական բյուջեն ինչ-որ ձևով պետք է արտացոլեր շարժման 30-ամյակն ու Արցախահայության համագումարների 100-ամյակը։ Շարժում 88-ի կարծիքով նոր տարվա բյուջեն չի արձագանքում նաև Հայաստանի կենտրոնական բանկի կանխատեսումներին։ Սղաճ մոտորապես 4% է շրջակայքում, ինչը վերջին տարիներին աննախադեպ ցուցանիշ է, եւ եթե արդարանան մոտորապես դրանք, փաստորեն ստացվել է մոտ առնվազն 3-4% սղաճի դեմ հանդիման մենք թողնելու ենք մեր բնակչանը։ Պատգամավորը դեմ է, որ Արցախում աշխատավարձերի և թոշակների բարձրացումը կապվի Հայաստանի Հանրապետությունում նման գործընթացի հետ։ Ժողովրդավարները բյուջեին կողմ քվեարկելու մասին հայտարարեցին։ Նրանք գոհ են նախագծից, գոհ են նրա խորհրդարանական քննարկումների ընթացքից, պատգամավորների հարցադրումներին, Հանրապետության նախագահի արձագանքից։ Ժողովրդավարություն խմբակցություն արձանագրում է, որ 2018 թվականի պետական բյուջեի նախագիծը ունի երկարատև տնտեսական զարգացման համար հիմքեր ստեղծելու միտումներ և միաժամանակ սոցիալական ուղղվածություն։ Ժողովրդավարություն խմբակցությունը վերահաստատում է Հանրապետության նախագահի հրապարակած 2017-2020 թվականների ծրագրի մասով իր քաղաքական պատասխանատվությունը և կողմ է քվեարկելու 2018 թվականի պետական բյուջեի մասին Արցախի Հանրապետության օրենքի նախագծին։ Կողմ քվեարկելու մասին հայտարարեցին նաև դաշնակցականները։ Նրանք գոհ են մնացել ինչպես խորհրդարանական քննարկումներից, այնպես էլ գործադրի մի շարք նախաձեռնություններից, դրանց շուրջ ծավալված քննարկումներից, ռազմավարական ծրագրերից։ Դաշնակցականները գոհ են նրանից, որ կառավարությունը հաշվի առել ինչպես իրենց նոր, այնպես էլ նախկին առաջարկությունների մի մասը։ Նոր առաջարկություններն ու դիտողությունները այսպիսին էին. կապիտալ ներդրումների ծավալը փոքր է, հիդրոռեսուրսների օգտագործմանը զուգահեռ դաշնակցականներն առաջարկում են, բնապահպանական ռիսկ երը գնահատել, համայնքներին տրվող դոտացիաների բախշման գործընթացը վերանայել եւ այլն։ Ինչպես նախորդ տարիներին, այս անգամ եւս պետք է փաստենք, որ ստեղծված պայմաններում սոցիալական ուղղվածության բյուջեն ունենալը կարեւոր է։ 2017 թվականի պետական բյուջեի քննարկումների ժամանակ դաշնակցության խմբակցությունը գործադիրին առաջարկել է սոցիալական եւ այլ ծրագրերի զատ առավել կենտրոնանալ անվտանգության ու պաշտպանության համակարգերի ու ծրագրերի ֆինանսավորումներին։ Գնահատելի է, որ գործադիրը օգտագործելով բյուջետային եւ արտաբյուջետային
հնարավորություններ լուր աշխատանքներ է իրականացնել, ինչպես առաջնագծի կահավորման, ամպես բնակության անվտանգության ապահովման նպատակով նոր կառույցներ ստեղծել ուղղությամբ։ Բյուջեին կողմ քվեարկելու մասին որոշում կայացրել է Ազատ Հայրենի կուսակցության կենտրոնական խորհուրդը, տեղեկացրեց Հայրենի խմբակցության ղեկավար Արթուր Թովմասյանը։ Նա ընդդիմադիր գործընկերներին առաջարկեց գնահատել կառավարության ջանքերը, հիշեցնելով, թե գործող իշխանությունը 2007-ից ի վեր ինչ դժվարությունների միջով է անցել։ Օպտիմալացումն առաջարկում է սկսել հենց ազգային ժողովի պատգամավորներից։ Եթե չենք ուզում տեսել, ապա ես մեկ անգամ եւս թվարկ։ Ինչ բյուջե ենք ունեցել 2007-ի, հիմա ինչ ունենք։ Արցախի նորօրյա պատմության մեջ առաջի անգամ հատել ենք 100 միլիարդ դրամի սահմանագիծը։ Առաջի անգամ։ Ինչ պայմաններում են այս 10 տարիներին ապահովել 8-10% հնայի աճ, որ այս տարի արդեն 9 ամսվա տվյալներով 15.5-18% է։ Ես ոչ չեմ ասում բացեր չկա, դա մենք գիտակցում ենք, բայց կառավարությունը Արցախի նախագահ Բակո Սահակյանի առաջկա 3 տարիների ծրագրի առաջի տարին պետք է դնի, ոչ թե ասենք մեր ընդդիմադիր դաշտի տնտեսական ծրագրերը։ Դուք առաջնահերթությունները ուրիշ տեղ եք տեսնում։ Իշխանությունը վստահել է այս առաջնահերթությունը։ Այսօր պատասխան ելույթի իրավունքով պատգամավորների հնչեցրած մտահոգություններին արձագանքեց պետնախարար Արայիկ Հարությունյանը։ Նա նախանդրադարձավ միջպետական վարկին, հիշեցնելով, որ դրա միջոցով Արցախի բյուջեը վերադարձվում Հայաստանի Հանրապետության մաքսային սահմանին վճարված գումարների մի մասը։ Արայիկ Հարությունյանի խոսքով պետական ապարատում հունվարից սահուն կերպով օպտիմալացման են գնալու։ Նախագահի հստակ հանձնարարականը կա իրականացնել դա սահուն և հունվարից արդեն փուլ-փուլ կամաց-կամաց առանց կորուստների, առանց մեծ խնդիրների։ Եվ այստեղ մենք պետք է նաև զուգահեռ հասկանանք, մենք կարողանում ենք ապահովել այդ մեր քաղաքացիներին աշխատանքով։ Այո, մեր երկրում մի կողմից ձևավորված է բավականին լուրջ ներդրումային դաշտ, իրականացում են բազմաթիվ ծրագրեր, ստեղծում են հազարավոր աշխատատեղեր, որտեղ ունենք աշխատուժի խնդիր։ Մենք պետք է այն շատ սահուն անցկացնենք այդ օպտիմալացումը և կարողանանք վերապատրաստման մասնագետների և ընդհանուր առմամբ մեր կադրերի պատրաստման հարցում ևս լինենք ավելի կառուցողական և պլանավորված։ Կրթական բարեփոխումների առաջարկին կառավարությունը չի արձագանքել ոչ թե միջոցներ տնտեսելու նպատակով, այլ առաջարկները քննարկելու։ Կապիտալ ներդրումների ծավալը պետնախարարի փոքր չէ, գումարների մի մասը տեղաբաշխված է այլ ծրագրերում։ Ուղղվելու են ներհանրապետական ճանապարհների պահպանմանը, շրջաներում շինարական աշխատանքներ կատարելուն։ Գումարների ավելացումը կնկալում են բարեգործական ծրագրերով։ Պետական բյուջեի քննարկումն այսպիսով այսօրվա լիագումարում ավարտվեց։ Խորհրդարանը նախ քվեարկեց բյուջեն ուղեկցող երկու փաթեթները, ապա նաև բյուջեի նախագիծը։ Քվեարկության արդյունքներն այսպիսին էին։ Քվեարկության արդյունքներն են կողմ 28-4, ձեռնպահ չկա։ Բյուջեն ընդունված է, ուզում եմ շնորհավորել բոլորիս, որովհետև մենք գլխավոր ֆինանսական փաստաթուղթը հաջորդ տարվա համար ընդունեցինք, կարծում եմ սա նաև լավ լուր է նոր տարվա տոներից առաջ։ Պետական բյուջեի քննարկումներին անդրադարձավ նաև երկրի նախագահը։ Համարում եմ, որ այդ քննարկումները անցել են կառուցողական մթնոլորտում, և այդ աշխատանքը եղել է օգտակար։ Այն առաջարկությունները, որոնց մասին քիչ առաջ ներկայացրեցին նաև մեր պատգամավորները, որոնք արտացոլված չեն բյուջեում, մենք պայմանավորվել ենք, որ մեր կողմից ստեղծված լրացուցիչ հնարավորությունների շրջանակներում մենք անդրադառնալու ենք այդ խնդիրներին։ Բյուջեի նկատմամբ 2018 թվականին ցուցաբերվելու է անհրաժեշտ ֆինանսական կարգապահություն, նշված առաջադրանքները և աշխատանքները կատարվելու են ժամանակին և որակով։ Մենք կարևորել ենք մեր աշխատանքներում լրացուցիչ պատասխանատվության ցուցաբերման անհրաժեշտությունը, և այսօր այդ համոզմունքը ես մեկ անգամ ևս հայտնում եմ, որ այդ պատասխանատվությունը և գիտակցությունը ցուցաբերվելու է։ Մեր նախնական պայմանավորվածության համաձայն մենք ստեղծելու ենք նաև հնարավորություն, որպեսզի ազգային ժողովի մեր գործընկերները հնարավորություն ունենան այդ աշխատանքներին ծանոթանալու ընթացքում։ Ի հավաստումն իր խոսքին, նա պատգամավորներին առաջարկեց շաբաթորը միանալ իրեն և տեղում ծանոթանալ Արաքսի հովտի ծրագրերին։ Սրանով խորհրդարանը ավարտեց պետական բյուջեին նվիրված քննարկումները։ Լուսինե Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, Արտավազդ Գրիգորյան, օր։
Ազգային ժողովում այս շաբաթ հրապարակվել են Բելգիայի թագավորության Ֆլանդրիայի խորհրդարանի հետ բարեկամության խումբ ստեղծելու մասին և Բելգիայի ֆրանսախոս օրենսդիրների, գիտական ու հասարակական ոլորտների ներկայացուցիչների հետ բարեկամության շրջանակ ստեղծելու մասին հռչակագրերը։ Անդրադառնալով Բելգիայի տարբեր մակարդակների խորհրդարանականների, հասարակական, գիտական ոլորտների ներկայացուցիչների հետ Արցախի խորհրդարանի ունեցած հարաբերություններին և մատնանշելով 2015 թվականից ակտիվացած փոխադարձ այցերը, Ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանն ընդգծել է, որ համագործակցության առկա մակարդակը թույլ է տալիս դրանք կազմակերպված և ինստիտուցիոնալ հիմքերի վրա դնել, հաշվի առնելով այս տարվա հոկտեմբերին Արցախի Հանրապետության նախագահի Բելգիա կատարած այցի արդյունքները։ Խորհրդարանի ղեկավարը ներկայացրել է բարեկամության խմբի և շրջանակի կազմերը, որոնք ձևավորվել են Ազգային ժողովի բոլոր խմբակցությունների մասնակցությամբ։ Հրճակագրերի տեքստերը հրապարակելուց հետո բարեկամության խմբի և շրջանակի անդամները ստորագրությամբ հաստատել են փաստաթղթերը։ Արցախի Հանրապետություն, Բելգիայի թագավորության Ֆլանդրիայի խորհրդարան բարեկամության խմբի նախագահ ընտրվել Արամ Գրիգորյանը, իսկ Արցախի Հանրապետություն, Բելգիայի ֆրանսախոս օրենսդիրների, գիտական ու հասարակական ոլորտների ներկայացուցիչների հետ բարեկամության շրջանակի նախագահ Վահրամ Բալայանը։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 18-ին և 20-ին նման խումբ և շրջանակ է ստեղծվել Ֆրանսիայի և Վալոնիա-Բրյուսել Դաշնության խորհրդարաններում։ Տարվա ամենակարճ լուսային օրը որպես տոնական օր ամենաերկարն է էներգետիկների համար։ Արցախի Հանրապետության նախագահի նստավայրում դեկտեմբերի 22-ին տեղի է ունեցել էներգետիկի օրվա կապակցության պարգևատրման հանդիսավոր արարողություն։ Նախագահ Սահակյանը պետական բարձր պարգևներ ու արժեքավոր նվերներ է հանձնել աշխատանքում բարձր արդյունքներ գրանցած համակարգի մի խումբ ներկայացուցիչների։ Շնորհավորելով ներկաներին մասնագիտական տոնի արդիվ, երկրի ղեկավարն ընդգծել է, որ էներգետիկան մեր տնտեսության հիմնարար ուղղություններից է, որն ապահովում է երկրի դինամիկ զարգացումը և հավելել, որ պետության ռազմավարությունն այստեղ ուղղված է էներգետիկ հնարավորությունների ընդլայնմանը, սեփական ռեսուրսների արդյունավետ օգտագործմանը և ինքնաբավության ապահովմանը։ Նախագահն ընդգծել է, որ պետությունը կշարունակի անել հնարավորը ոլորտի զարգացման և էներգետիկների սոցիալ-կենսաղային պայմանների բարելավման ուղղությամբ։ Էներգետիկան մեր տնտեսության հիմնարար ուղղություններից է, որոն ապահովում է երկրի դինամիկ զարգացումը։ Հաշվի առնելով ոլորտի կարևորությունը, պետության ռազմավարությունն այստեղ ուղղված է էներգետիկ հնարավորությունների ընդլայմանը, սեփական ռեսուրսների արդյունավետ օգտագործմանը և ինքնաբավության ապահովմանը։ Վերջին տարիներին շոշափելիորեն աճել է էլեկտրաէներգիայի արտադրության ծավալը։ 2016 թվականին մեր երկրում արտադրվել է 296.5 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա, 2007 թվականի 90.4 միլիոն կիլովատժամի դիմաց։ Մինչև 2020 թվականը նախատեսվում է կառուցել ևս 10 նոր հիդրոէլեկտրակայաններ, ինչի արդյունքում Արցախը կդառնա էլեկտրաէներգիա արտահանող երկիր և թողարկվող էլեկտրաէներգիայի ծավալը տարեկան կկազմի 550 միլիոն կիլովատժամ, այն դեպքում, երբ մեր սեփական պահանջարկը կազմում է 300 միլիոն կիլովատժամ։ Իսկ մինչև 2023 թվականը նախատեսվում է էլեկտրաէներգիայի արտադրությունը հասցնել 850 միլիոն կիլովատժամի։ թվականին Արցախում ավելի քան 15% տնտեսական աճ է կանխատեսվում։ Սա վերջին տարիների համար աննախադեպ ցուցանիշ է, որն ըստ գործադիր իշխանության ներկայացուցիչների հնարավորություն կտա նոր հաջողությունների հասնել 2018 թվականին։ Ազգային վիճակագրական ծառայությունը պաշտոնապես հրապարակել է երկրի սոցիալ-տնտեսական վիճակը բնութագրող ցուցանիշները 9 ամսվա կտրվածքով։ Ազգային վիճակագրական ծառայության նախագահ Կարեն Ներսիսյանն արդեն ձեռքի տակ նաև 10 ամսվա տվյալներն ունի, և դրանք խոսում են այն մասին, որ 2017 թվականին Արցախում ոչ միայն մեր պատմության մեջ, այլև տարածաշրջանում տնտեսական աճի ամենաբարձր ցուցանիշն է արձանագրվելու։ Ազգային վիճակագրական ծառայությունում արդեն երրորդ անգամ հաշվարկել է նաև տնտեսական ակտիվության ցուցանիշը, որը վկայում է մեր տնտեսության առաջատար ճյուղերի դինամիկ զարգացման մասին, և ամենակարևորը, շատ բան է ասում նրանց, ովքեր ցանկություն ունեն մեզ մոտ ներդրումներ կատարել։
Տնտեսական ակտիվության ցուցանիշը 2017-ի 9 ամսվա կտրվածքով 2016 թվականի հունվար-սեպտեմբերի համեմատ կազմել է 118.4%. Նկատում եմ, որ տնտեսության առաջատար ճյուղերում կա դինամիկ արձ, հատկապես արտնաբերությունում, մասնավորապես հանքարտնաբերությունում։ Եվ ինչու՞ չէ, նաև գյուղատնտեսությունում ունենք աճ, ունենք շինարարությունում աճ, որոնք մենք արտացոլել ենք ներկայացված իրատեսական հաշվետվությունների հիման վրա, սկզբնական այդպես հաշվետվությունների վրա, որոնք ներկայացում են մեր տնտեսաբարող սուբյեկտները։ Նախորդ տարվա 9 ամիսների ցուցանիշից 16.5%-ով բարձր է համախառը ներքին արդյունքի ցուցանիշը։ 2017 թվականի հունվար-սեպտեմբերին Հանրապետությունում համախառը ներքին արդյունքը կազմել է ավելի քան 174 միլիարդ դրամ, 2016 թվականի հունվար-սեպտեմբերի 146 միլիարդ դրամի դիմաց։ Համախառը ներքին արդյունքի հավելաճի տեմպը 116.5% է, ինդեքս դեֆիլատորը 102.4%։ 9 ամսվա կտրվածքով մեկ շնչին ընկնող համախառը ներքին արդյունքը ընթացիկ գներով կազմել է 1,190,900 դրամ, կամ ավելի քան 2,467 ամերիկյան դոլար։ Ընդ որում, աճը արձանագրվել է տնտեսության համարյա բոլոր ճյուղերում։ Նույն հանքարդյունաբերությունը մեր մոտ աճել է 10 ամսում արդեն, ոչ թե 9 ամսում, մոտորապես 156.3%-ով, բավական մեծ թիվ է, և կարծում եմ, այ նոր հանքավայրի շահագործումը հենց վերել է դրան։ Գումարած նաև ինչ-որտե գների փոփոխությունը, իհարկե մենք հաշվի ենք առնում գների ինդեքսը համադրելի տեսքի բերելու համար, այնպես որ ապագայում էլ ես թվում է մեծ դեր կխաղա, դեր կունենա նաև առաջատար ճյուղը, այդ թվում գյուղատեսությունը աճել է 9.9%, 9 ամսվա մասին է խոսքը, այնպես որ մենք այս աճի տեմպերը իրատեսական են, ես կարծում եմ նաև ոլորտային քաղաքականություն մշակող և իրականացնողները հենվելով մեր այս դիտարկումները և պաշտոնական ցուցանիշների վրա կարող են ավելի իրատեսական ծրագրեր ներկայացնել ապագայում։ Գյուղատնտեսության համախառն արտադրանքը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ համադրելի գներով աճել է 9.9%-ով։ Հոկտեմբերի 1-ի դրությամբ նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ Հանրապետությունում, սակայն, նվազել են խոշոր եղջերավոր անասունների գլխաքանակը 10.3%-ով, այդ թվում կովերինը 8%-ով և մանր եղջերավոր անասուններին 28.5%-ով, խոզերի գլխաքանակը նվազել է 13.3%-ով, իսկ թռչուններին մնացել է անփոփոխ։ Որը տեք երևի համաձայն, որ շատ դժվար վերահսկելի ոլորտ է, ես չեմ արդարանում, բայց մենք իրավունք ունենք ստուգել հատկապես համայնքներում և անասնագլխաքանակի քանակը և այլ ցուցանիշներ, և մեր վերջի 2 ամսում կատարած որոշակի, այսպես ասած, թեղում ուսումնասիրություններն ու ստուգումները արձանագրում են, որ երբեմն համայնքներում, ես չեմ ուզում շատ բան ասել, խիստ ասել, բայց միշտ չէ, որ արժանահավատ տեղեկություն է ներկայացնում, հատկապես անասնագլխաքանակի վերաբերյալ, այնպես որ դրա լուծման տարբերակը այդ խնդրի, ես կարծում եմ, համատարած հաշվառումն է ոլորտում։ 2017 թվականի հունվար-սեպտեմբերին Հանրապետությունում իրականացվել է ավելի քան 33 միլիարդ դրամի շինարարություն, ինչը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ աճել է 25.7%-ով։ Իրականացված շինարարության ծավալում շինմոնտաժային աշխատանքները կազմել են ավելի քան 27 միլիարդ դրամ, կամ ընդհանուր շինարարության 82.7%-ը։ Այս ցուցանիշը չի արտացոլում անհատական բնակելի տների շինարարությունը, ինչն առաջին անգամ վիճակագիրներն այս տարի են սկսել հաշվառել, դրանց տվյալները կհրապարակվեն առանձին։ Այսինքն մենք փորձում ենք ոլորտում հստակություններ մտցնել, թե մարդիկ իրենց անհատական բնակարանները կառուցելուց ինչպիսի հաշվետվողականության ձև են կիրառում, այսինքն դա այն ոլորտն է, որոնք կոչում են մեր լեզվով ասած չհաշվարված մաս։ 2017 թվականի 9 ամիսներին ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային տրանսպորտով բեռնափոխադրումների ծավալը ավելի քան 597,000 տոննա է, նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ աճելով 11.7%-ով։ Ընդհանուր օգտագործման տրանսպորտի բեռնաշրջանառությունը 9 ամսվա կտրվածքով 29.3 միլիոն տոննա կիլոմետրը, որը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ աճել է 3.6%-ով։ Ի տարբերություն բեռնափոխադրումների, ուղևորափոխադրումների ծավալը նվազել
գործել է 22.1%-ով, ուղևորաշրջանառությունը 0.5%-ով։ Որպես տնտեսագետ կարող եմ ասել, այլ գործոնային հանգամանք է աշխատել, այստեղ գուցե նաև մասնավոր սեկտորի ավտոմեքենաների քանակի ավելացումը կամ թե չէ, այսինքն պահանջարկ առաջարկի սկզբունքը այստեղ աշխատել է։ 6%-ով աճել է մայրուղային խողովակաշարային տրանսպորտով ներկրված բնական գազի բեռնափոխադրումների ծավալը։ Իսկ ՀԿԱՊ-ի ծառայություններից ստացված եկամուտների ընդհանուր ծավալը համադրելի գներով նվազել է 3.6%-ով։ Սա կարելի է բացատրել բնակչության կողմից ԿԱՊ-ի նոր միջոցների օգտագործմամբ, համացանցը հաղորդակցվելու ավելի ժամանակակից հնարավորություններ է ընձեռում։ Ըստ վիճակագրական տվյալների, մեր բնակիչները անցած 9 ամիսների ընթացքում սկսել են ավելի շատ օգտվել հեռուստատեսային ծառայություններից։ 4% աճ արձանագրվել է հեռուստածրագրերի կազմման և հեռարձակման խմբում։ 2017 թվականի հունվար-սեպտեմբերին հանրապետությունում սպառողական շուկան կազմել է 122.900.000 դրամ։ Հաշվետու ժամանակաշրջանում սպառողական շուկայի 65%-ը բաժին անկել առևտրի շրջանառությանը, 35%-ը ծառայություններին։ 2017 թվականի հունվար-սեպտեմբերին տնտեսությունում զբաղվածների միջին ամսական անվանական աշխատավարձը կազմել է 153.200 դրամ և նախորդ տարվա հունվար-սեպտեմբերի համեմատությամբ աճել է 1.7%-ով։ Սպառողական շուկայում 2017 թվականի սեպտեմբերին, 2016 թվականի դեկտեմբերի նկատմամբ, ինչպես եւ նախորդ 3 ամիսներին վիճակագիրները գնանկում են արձանագրել, սակայն արդեն հոկտեմբերից գնաճն ակնհայտ է։ 17 հոկտեմբերին 16 թվականի հոկտեմբերի համար սպառողականների ինդեքսը կազմել է 100.3, այդտեղ պայմանային ապրանքներինը 101.6, ոչ պայմանային ապրանքները 100.2։ Հոկտեմբեր սեպտեմբերին համատ հանրապետությունը արձանագրվում է պարենային ապրանքների 1.4% գնաճ, ինչի հիմնականը պայմանված է կատնամթերքի, մրգի, կենդանական և բուսական յուղի, ձվի, բանջարեղենի և կարտոֆիլի 1.6-6% գնաճով։ Կենդանական և բուսական յուղ ապրանքախումբ 17 թվականի հոկտեմբերին 16 թվականի հոկտեմբերի համատ արձանագրվել է 7%, իսկ 17 թվականի սեպտեմբերի համատ 2.9% գնաճ։ Վերջինս հիմնականում պայմանված է կարաքի 8.2% գնաճով, 17 թվականի հոկտեմբերի 16 թվականի հոկտեմբերին համար հանրապետությունը արձանագրել կարաքի 31.3% գնաճ։ Սա աներկբար բոլորդ էլ տեղյակ ենք։ Մրգի ապրանքախումբում 17 թվականի հոկտեմբերին 16 թվականի հոկտեմբերին համար արձանագրել է 8.8% գնանկում, իսկ 17 թվականի սեպտեմբերին համար 2.4% գնաճ։ Այսինքն նայած թե որ բազիսային մտքել է համատում։ Արտաքին ապրանքաշրջանառության ծավալը 2017 թվականի հունվար-սեպտեմբերին փաստացի գներով կազմել է 155.900.000 դրամ։ Ընդ որում արտահանվել է ավելի շատ, քան ներմուծվել։ Ինչպես արտադրության մեջ արտահանման կառուցվածքում առյուծի բաժինը հանք արդյունաբերությանն է։ Աճ ունենք 178.5 նույնիսկ արտահանումը, ես ներմուծումը 123%-ով։ Այսինքն երկուս տեղ ավելացել են։ Երկրի համար ինձ թվում է կարևորը, որպեսզի արտահանման աճի տեմպը ավելի բարձր է, քան ներմուծման տեմպը։ Եվ ինչ որ 9 ամսում դա ապահովվել է, այստեղ ապրանքային կառուցվածքը և տեսակները արդեն պետք է վերլուծություն անեն, համապատասխան ճյուղային կառույցները, պետական լիազոր մարմինները, հետագայում այդ ինչ-որ ծրագրեր քաղաքականության մշակելու համար։ Ուրախացնող է այն, որ 9 ամսվա կտրվածքով բնակչության աճ ունենք ավելի քան 700 մարդով։ Ունենք նաև դրական բնական աճ, այսինքն ծնվածները ավելի շատ են, քան մահացածները, մոտ 1023-ով։ Դեկտեմբերի 1-ի դրությամբ ավելի շատ մարդ եկել է Արցախ, քան մեկնել։ Լուսինե Ավանեսյան, Մերժա Մարտիրոսյան, օր։ Լևոն Հայրյանը Հադրութի մեծ թաղեր համայնքից է։ Եղել է ազգային ժողովի պատգամավոր, քաջացանոթ է Արցախյան շարժման ընթացքին։ Մարինե Մկրտչյանը նրան հանդիպել է Արցախի կառավարությունում։ Գյուղատնտեսության զարգացման հայեցակարգի քննարկմանը նաև փորձառու հողի մշակի կարծիքն են հաշվի առնելու։ Զրույցը բնականաբար հողի բարիկներից ու գյուղատնտեսության զարգացման հեռանկարից սկսվեց, այնուհետև շարունակվեց ավելի գլոբալ թեմաներով։ Պարոն Հայրյան, ուզում եմ ձեզնից խոսեք, ինչով եք հիմա զբաղվում։ Գյուղատեսությամբ եմ զբաղվում։ Գյուղատեսությունը իմ մոտ բազմաշյուղ է, բայց հիմնական մեծ ծավալը զբաղեցնում է հացագործությունը, որից հետո խաղողի այգի ունեմ և մի փոքր ферма ունեմ։ Հիմնական մեծ ծավալը բանն է, բայց որոշել եմ աստիճանաբար զարգտամ նաև պտղագործությանը, 7 հեկտար խողի այգի ունեմ, ասացի, այս տարի պտի արդեն սկսեմ
ուրիշ պտուղների հարպանով զբաղվել արտադրությամբ, անհեռանկարային գործ չկա, կա վատ աշխատանք։ Նույնպես զբաղվել եմ համարյա Ղարաբաղի ժողովրդի 100%-ի նման, անփորձությունից սկսել ենք, բայց եթե ես մի քանի անգամ տակ տալուց հետո այսպես ժողովրդական լինելով ասած, սկսել եմ ուղիներ մանգալ, սովորել ինչ կարելի անել, շատ շատերը մինչև հիմա մնացել են նույն մակարդակի վրա, չեն ուզում աշխատ զարգանան։ Իսկ այսօրվա դրությամբ գիտատեխնիկական զարգացումը այնքան մեծ է, որ շատ ու շատ դյուրություններ է ստեղծում գյուղատեսությամբ զբաղվողների համար։ Հիմա կան, ասենք, նույնիսկ նանո պարարտանյութեր կան, որոնցից մեկը ես իսկ վերջի երկու տարին օգտագործում ռուսական արտադրության նագրով։ Կան նանոտեխնոլոգիաներ, կան վանազան տեխնոլոգիաներ, մի խոսքով պետք է աշխատել։ Արցախյան շարժման 30-ամյակն եք նշում, մենք կառուցել ենք մեր երազած երկիրը։ Ես չէ, ուժը չի պատել երևի, ես այդ նույն թեմաներով մի քանի օր առաջ Ջրակուս գյուղ ունենք մեր շրջանում, այդ Ջրակուսի փողոցներով ման եմ գալիս, եւ այդ գյուղերում բանում ենք շարժումը, որ սկսել ենք, ասենք, հիշել եմ Մկրտչյան Արտուրին, ու մտածում եմ, թե ասենք իրեն մտովոր եթե դիմելու լինեմ, ինչ կասեի, պետք է ասեի ընկեր ջան, այն մենք որ մեր նպատակը դրել ենք այդ գյուղերը բարձրացնենք, մեր արդյունքը դեռևս շատ քիչ է։ Ջրակուս գյուղը կա մի ուրիշ գյուղ Ղարաբաղում է տարիներին, համարյա 88 թվից մինչև հիմա նշանակելի փոփոխություն չի ունեցել։ Դրա հետ ունենք նաև բարգավաճ գյուղեր, որտեղ արդեն այսօր կա գազ, ջուր եւ այլն եւ այլն, բայց նաև գյուղեր ունենք, որոնց դեռ չենք կարողացել։ Իսկ մեր հիմնական նպատակը շարժում, որ սկսել ենք, մենք առաջին ծիծեռնակներից ենք։ Երկիրի զարգացումն էր մեր միտքը, եթե այսպես մի բան ասեմ, եթե Ադրբեջանը այն ժամանակ կարողանար Ամերիկայի նման մեր երկիրը, Ղարաբաղը զարգացրած պահեր, կարող ար շատերիս մտքովսկի չեր անցներ էլ մեր այդ բան ազատագրական պայքարին, չլայց ապրուստը մի բան է հպարտություն ազգային մի բան, մեր ծրագրերի մեծ մասը ազգային հպարտություններ։ Աշխարհում տեղի ունեցող գործընթացների ֆոնին ինչպիսին եք տեսնում Ղարաբաղյան հակամարտության լուծումը։ Արցախյան հակամարտության լուծումը միշտ շարժումը սկսելու օրերին է, ընթացքում էլ պատերազմի օրերին միշտ տեսել եմ արցախցու ձեռքին։ Արցախցին եթե կարողացավ իր ձեռքում իր ճակատագիրը պահել, այդպես էլ կպահի։ Մի քանի տարի առաջ մի չոր միջազգային խումբ էր եկել, չոր ուզում էր հաշտեցումներից խոսել, բայց մի հատ ռուս կա Մաքսիմ Շևչենկո նրանքին, եվ ես նրանց հստակ բացատրեցի ինչ ինչոց է, հստակ պատասխան տվեցի, ասացի այն ժամանակ, երբ մեզ կոտորում էին, դուք չկայիք, մենք մեր ձեռքով կերտել ենք այն ճանկը, որով ապրում ենք եւ որը մեր ձեռք է տա, հիմա դուք ինչ եք ուզում, հիմա դուք ուզում եք Ադրբեջանը, ես գիտեմ ինչ ա ուզում ասել, դուք ինչ եք ուզում, դուք ուզում եք մեր ձեռքերը կապեք տաք Ադրբեջանին, ոչ, մենք մեր ճակատագիրը կերտել ենք, դրա հետևից գնալու ենք, եւ արցախցին երբեք չպետք է մտածի, որ իր ճակատագիրը որոշելու է Բաքուն, Մոսկվան, Ամերիկան, չգիտես որ, թույլ մարդուն ոչ մեկը տեղ չի տալիս, արցախցում ոնց որ եղել է Գորովի, նույն Գորովով էլ պետք է շարունակի իր պայքարը, եւ հաջողությունը ինչ է, ապահովված է 100%-ով։ Հողերի վերադարձման թեման շատ է չարչարվում, ինչ եք մտածում այդ մասին։ Այդ պատասխանները ես տվել եմ դեռ այն ժամանակ, երբ Ռոբերտ Քոչարյանը քիվեստը առաջ քաշեց, հստակ եմ ասել, ասեցի, որ ես գյուղատեսության մի քիչ ուշ եմ զբաղվել, իջել եմ, որ ներքևի զոնայում գյուղատեսության ազատ հողեր չկա, ստիպված պետք է էլի ազատագրենք, այո, ես ինչպես պետք է հանգիստ լինեմ, նստեմ, հանգիստ նստեմ, երբ որ մեր պատմական բարտավը, մեր գանձակը դեռևս ազատագրված չի, ես այդպես եմ մտածում, ուրիշները ինչպես ուզում են թող մտածեն, մենք դեռևս պետք է հիշենք, որ հայրենիք ունենք ազատագրելու,
հող հետ տալուց խոսելը, չգիտես խելոքություն են համարում, չգիտեմ խելոքություն համարես, ինչ համարես, եւ գալիս է մի սովորական բանից, վախենում են այդ մարդիկ պայքարից, իսկ հայերենի քեւը պետք է առանց պայքարի ոչ մի բան չի լինի, նրանք ովքեր ուզում են պայքարը կիսատ թողել, մեզ հետ են տանում, տանում են դեպի ստրկություն, այդպեսի մարդկանց չի կարելի ընդունել։ Երբեմն մոտս ասում են, չորոբեկը ասում են, աղդամը մեր հայրենիքը չի, գիտեմ, նա ով ասում է, աղդամը մեր հայրենիքը չի, ինքն էլ իմ հայրենակիցը չի ուրեմն, ես հայ եմ, մենք գիտենք պատմական Արցախի սահմանները և մենք պաշտկում ենք սերունդների ու Աստծո առաջ, այդ հողը Աստված տվել ամեզ, մեր պապերը կորցրել են, այդ հողերից հրաժարվելը առնվազն Աստված ուրացություն է։ Այն, որ այսօր դուք Արաքսի հովտում հողագործությամբ եք զբաղվում, ինձ թվում է լավ պատասխան է բոլոր թերահավատներին։ Այո, ես Արաքսի հովտում գյուղատեսությամբ զբաղվելով ինձ շատ կներեք, շատ հաճախ հայհոյում են այն մարդկանց, որ Արաքսի հովիտը ավերել են, կարելի էր մի անգամ գնալ այնտեղ բնակվել և զարգացնել։ Այն օրը մեր շրջվարչակազմի ղեկավարի հետ մի զրույց ունեցանք, ես հողը, որ գնացել եմ, այնտեղ վերցրել սպառողական հոգեբանության չեմ վերցրել, գնամ ամենալավ տեղերը, ես այնտեղ հայացներ եմ մաքրում, վարչակազմին խնդրեցի, ասես թփուտներ էլ կտաս ես մաքրում, ասում լո՞ւ էդ էլ ես ուզում ցանես, ասում հողը էստի հիմա թվումա թա շատ է, բայց հողը մեր ունեցվածքն է, ես ասում ինձ մի տարածք տուր, որ այսպես մաքրելով գնամ, կեղտերից մաքրեմ, այգեստան սարքեմ, Աստծո օգնությունն եմ խնդրում, որ անես մենակ, որ ուրիշ կորովտա կարողանանք անել, չի կարելի այդպիսի ունեցվածքի հետ այդպես վերաբերվել։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Մեր հաջորդ ու վերջին տեսանյութը հուզառատ է, մի քիչ տխուր, բայց լուսավոր։ Այդ լույսի աղբյուրը բնականաբար հավատն է, որն առաջնորդում է մեր կողքին ապրող մարդկանց պայքարել հանուն ավելի լավորվա։ Անսահմանություն տանող զգացողություններից բացի նաև գործնական բաղադրիչը կա։ Սոսում ապրող Հարությունյանների ընտանիքը դժվարությունները հաղթահարելու սեփական բանաձևն ունի, և չնայած տան անհյուրընկալ պատերին, այստեղ անհյուրընկալ մարդու չես հանդիպի։ Սահմանը հսկող օջախի հայր, սերունդաստիարակող օջախի կին ու մուսերին տան հոգսերն են, և երկու պայծառ դեմք, փխրուն ու լուսավոր, իսկ նրանց բարեկեցության համար պետք է պայքարել ու անպայման հաղթել։ Այս նեղլիկ ու քարքարոտ ճանապարով ամեն օր Ռուզանը դպրոց է ճանապարում իր երկու երեխաներին, դառնում տուն ու փորձում քարը քարին դնելով, մաքրելով ու ներկելով տան իրականությունը պայծառացնել։ Քաջարանից սոս, սոսից Ռուսաստան ու նորից վերադարձ սոս։ Կյանքի ճամփան ձգվում է, խոչընդոտները հետևում իրար, սակայն հիմա գիտի, գյուղն է իր վերջնական հանգրվանը, և ամեն ինչ պետք է անի երեխաներին լավ մանկությունն ապահովելու համար։ Ռուզան զգացմունքային է, բայց վահատվողներից չէ, երբ վերադարձան Ռուսաստանից տունը կողոպտված է ու քանդված, մի կաց սահարևանից, մի մահճակալ բարեկամից, մի կեր ոտքի կանգնեցին, հիմա նպատակները այլ են։ Իր նշած էքսկլյուզիվ ամառային բաղնիկն է, որ հիմա նաև ձմեռային է դարձել, երեխաները մեծ են, սենյակում լողոնալը արդեն դժվար։ Ջուրը տաքացնում եք, լցնում եք, ցնցուղը բացում եք և լողանում եք այստեղ։ Երբ բացվում է եղանակ, արևը ջերմացնում է հոգին, սակայն մութ ու խոնավ սենյակը ավելի անհրապույր է դառնում, երևակայություն ու ցանկություն, և ամառանոցը պատրաստ է։ Մի սենյակ է, տոնը տակե տոնա, լիհունց հասած, մթենա, դղկարմ չկմուքը նստիկ սաղցիրեկը, ու ստիպվածում ստիս սարքիմ ստղ կենակլի, սաղ ամառը ստղը քնում։ Այս փայտերը ամուսին սապերալ ծմական, այս ունվալնիկն էլ հոր քուրուս հալալ տուված, այս ռակվինան էլ հարևանն հալալ տուված, այս կարավատն էլ մերն հալալ հին կարավատա։ Ամեն տղը հա, հավաքվումը։ Փայտի աստիճանները երկրորդ հարկ են տանում, որտեղ ապրելու առաջնային պայմանները բացակայում են, բայց առանց ապակիների լուսամուտներն ու պատերի գորշությունը չեն կարող կոտրել հավատը։ Ռուզանն ունի երազանքներ, քչով բավարարվելու և հրաշքի սպասելու կարողություն, եթե բավարարեն դիմումն ու շինանյութով օգնեն, իրենք մնացածը կստեղծեն, առաջնահերթը խաղաղությունն է, ամուսինը պայմանագրային զինծառայող է,
տանը լինում է ամիսը մեկ անգամ։ Հենց այդ օրերին օջախն ավելի լուսավոր է դառնում, դժվարությունները հաղթահարելու ուժը ավելի զորեղ։ Ընդամենը էս սենյակն է։ Եթե Հոնաղակյանը ստեղ են քարգում հղեկցում, այն մած սեղանը վեր դյուզումն էլ է, ստեղ էլ է շատ է տղզանի տրա, դյուզում կար էլ էս կուճիրը բերա։ Անգամ տոնածառն էլ է կուճի, այնքան տոնը կուճի, վեր տոնածառն էլ է կուճի լի։ Ամուսին Սերկյամա ուժ է էս սա հանումում, էմի խոխան ստեղ է քոննում, տղա խոխան։ Աղջիկս տղա քոննում, ես ամուսինս տղա քոննում։ Գոտեպնդելու և պայքարելու ուժը երեխաներն են տալիս։ Նրանք են պարգևում կյանքի լավագույն օրն ու հրաշքը։ Ամելա որը վեր աղջիկս ծնուվալա։ 6 տարի խոխա չլեմով։ Հետո 6 տարուց հետո ծնվեց աղջիկս, ամուսնուս մարը անհետ կորած է ու իրանցում դեն օրն է ծնվալա աղջիկս ու իրանանում էլ տիրել ընկտի։ Երազած ու փայփայած երեխաները, սակայն, մեծանում են խոնավության մեջ, ստիպված են անհավանական միջոցների դիմել եղածը փրկելու համար։ Թանե էմասա ջուրը դղավ սկսալա ստիկելը, ստիկելա կեցալ տղ սաղ գյոլտուվալի, էլ դաժե են աշճան երել ուժղկյայիս վեր կրծ հաչկ մինամանտինիք տակին, պատ նվերստի ուժղկյայիս էլ, եթե ամեն տարելակ չտաս կայել չստկինաս։ Շատ էսա մայիսում արդեն տեղեն ստիպեն իրակություն պատը, նմանում է, նամանում։ Սես տղել է, դաժե հասեք ստղ, միջև մի հենք, ստղ չուրանում չի հասե ես, սեմ չո մենք չուրանում չի ստղ, սես տիտ չուրանում, թե կուս պիչ տիրածել է, էլա օգու չի, չուրանում չի։ Լավատես է Ռուզանը, լավ տնտեսվար, իրենց փոքրիկ սենյակում երկու երեխաներից բացի երեք բադ է փայփայում, ասում է, ձմրանը սագերը ճաշ կդառնան, գառնան արդեն բադիկները բադ դարձած կլինեն։ Գողտրիկ հայելում, ամեն օր հարդարելով մազերը, Ռուզանը հույս ունի, որ մի օր հայացքը կշրջի ու իր հետևում կտեսնի իր երազանքների տունը։ Խաղություն ունի, առողջություն ունի, տոնս վերանորոգած ունի, կարին ես իմ երկու խոխաստը պահին։ Մի քանի օրից նոր տարին կբախի դռները ու ամենևին կապ չունի, որ սոցիալական պայմանները բավարար չեն, 150,000 կազմող ընտանեկան բյուջեն մարում է խանութի պարտքը։ Չպետք է խաթարել երեխաների մանկությունն ու գոնե ամանորը պետք է հեքիաթային լինի։ Ձմեր պապիկ ես սպասում ու խոխեքը, դաժե գիտում էլ ընվեր ձմեր պապին պապան այրենց, ասմա պապա ես է ձմեր պապին մահանավ ես ստարեն նիսա, հեռնել ասմա լավ, արխային կացեք, մինը տիկնիկա ուզում, մինը հինգի դամ մաշինա ուզում, հալամ խոխեք են լի հելամ։ Ռուզանն էլ է սպասում հրաշքների, մաքրում է արդյունքներն ու ժպտում, ամանորին հրաշքներ կատարվում են, գուցե իր հրաշքն էլ մի օր կատարվի։ Ես վեշի պենչում ուզում, ասում, ես մնա կոզում ես տոներն նշինեց, էդ տայմ երազանք սամենա մզնը վերնալի երևի։ Մնում է միայն հուսալ, որ սրտաբաց տանտիկին իր հյուրերին կհյուրընկալի նոր ու հարմարավետ խոհանոցում և ստիպված չի լինի ցրտահարվել, մինչև կթխվի թխվածքը։ Մարիամ Սարգսյան, Բենյամին Ղարախանյան, Օր Կիրակի։ Այսպիսին նրանցնող շաբաթը Օր Կիրակի Պրիզմայով, շնորհակալություն, որ մեզ հետ եք, բարի գիշեր։